Հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում եմ ֆրանսահայ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ, որը հիմա գտնվում է Լիոնում։ Բարև ձեզ, Հիլդա, դուք մեզ լսում եք։ Այո, բարև ձեզ։ Հայաստանում որոշակի սենատի ուրեմն բանաձևի վերաբերյալ որոշակի շփոթմունք կա, մարդիկ ոմանք կարծում են, որ Ֆրանսիան ճանաչել է Արցախի անկախությունը եւ հիմա արդեն դեսպաններ են փոխանակելու եւ այլն։ Ես խնդրում եմ հստակություն մտցրեք, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչ է ասել Սենատը եւ ինչ դիրքորոշում ունի Ֆրանսիայի կառավարությունը։ Ուրեմն այս սենատը, այսինքն ձեռագուտականը Ֆրանսայի ֆրանսական խորհրդարանի երկու բալատներեն մեկն է, բարձրակույն բալատն է, որ նախաձեռնություններ առնելու իրավասություն ունի, ինչպես մյուս բալատը, այսինքն ազգային ժողովը։ Այս բարակային անշուշտ որ ճանաչում չէ, Ֆրանսայի կողմէ ճանաչում չէ, բայց գոչ է ձեռագույտի կողմէ ուղված գարավարության, որ ճանչնա Արցախի անկախությունը։ Ուրեմն երկու զուգահեռ գործընթացները ստեղծված էին, մեկ կողմէ ազգային ժողովի մեջ խորհրդարանի անդամներ բերած էին այս նյութը եւ նույն ցևով բանացեված էին, այսինքն գոչ ուղված կառավարության, որբեսի կառավարությունը, Ֆրանսայի պետությունը կառավարությունը ճանչնա Արցախը, մյուս կողմէ ձեռագուտականներ նույն նախաձեռնությունը արած էին։ Ինչ կվերապերի ազգային ժողովի նախաձեռնության այդ մեկը բոլորովին աղավաղված է այսօր, որովհետև Թուրքիա եւ Ադրբեջան շատ ծանր ճնշումներ գործած են ազգային ժողովի վրա, իսկ ձեռագուտականները հաջողեցան երեք այս գոչը քվեարկել բացարձակ մեծամասնությամբ, մեկ հոգի թեմ արտահայտված էր եւ վերջ ավելի ուշ անդրադարձած էր, որ սխալած էր։ Հիլդա, ինչու սխալ քվեարկություն եղած է։ Ինչու Թուրքիան կարողանում է ազդել Ֆրանսիայի ազգային ժողովի վրա եւ չի կարողանում ազդել Սենատի վրա։ Գրնամ ենթադրություններ ունել, որովհետև Սենատի, այսինքն սենատորներու, այսինքն ձեռագուտականներու ընդրությունը ժողովուրդեն եւ ընդրողներեն կախված չէ։ Մեծ ընդրողներն են, այսինքն քաղաքապետարաններու անդամներ, շրջանային խորհուրդներու անդամներ, նահանգային խորհուրդներու անդամներ, անոնք են, որ կընտրեն ձեռագուտականները։ Ուրեմն ներքին ընդրություն է քաղաքական ոլորտի մեջ եւ որոշ չափով ձեռագուտականները զերծ են ճնշումներու, այսինքն քաղաքացիական ճնշումներու եւ ինչու՞ չէ Թուրքիո պետական ճնշումներ են զերծ են։ Հիմա սա չի նշանակեր, որ Ֆրանսան պիտի ճանչնա Արցախի անկախությունը, պետք է նայել, թե անշուշտ պետք է քննադատել եղած աշխատանքը, այս բանացևը պետք է ողջունել անշուշտ, որովհետև թե Արցախի ներկայացությունը մեծ գործ կատարեց այս ուղղությամբ, թե ֆրանսահայությունը պատերազմի ամբողջ ընթացքին փողոցի ցույցերով, հանրահավաքներով բանջեց, որ Ֆրանսա ճանչնա ցեղասպանություն, ճանչնա անշուշտ Արցախի անկախությունը եւ վերջապես ձեռագուտականներ եւ խորհրդարանի անդամներ իրենք եւս մեծ աշխատանք տարին ներքին առումով, որովհետեւ երկու բալատները ճանչնան Արցախի անկախությունը։ Ասկե անտին, բայց գա քաղաքական իրականությունը եւ այն իրականությունը այնքան էլ վստահելի չէ առայժմ ապագայունացված վիճակի մեջ կգտնվենք այսօր քաղաքական առումով։ Հետևաբար Սենատի որոշումը մենք կարող ենք որակել որպես Ֆրանսիայի բարոյական աջակցություն Հայաստանին եւ Արցախին։ Այդքան էլ չէ, բայց բարոյական աջակցությունը գոյություն ունի արդեն, բայց պետք է սա նկատել որպես առաջին հանգրվան, որ Արցախի անկախությունը դերմը
օրը ջանչծվի։ Այսօրվա պայմանները իմ կարծիքով թույլ չեն տա, որ այս ճանաչումը դեղի ունենա, եւ թերևս նույնիսկ եթե քիչ ավելի իրադեսը լանք, թերևս նույնիսկ Ֆրանսիայի իշխանությունները այս բանացևը պիտի որպես սպառնալիք գործածեն բոլոր այն ուժերուն, Թուրքիա, Ադրբեջան, թերևս Ռուսաստան, բայց ոչ այդքան, որոնք գուզեն Մինսկի խումբի գործընթացը գասեցնել եւ կամ ծեվաչափը փոխել, Մինսկի խումբի նախագահության անդամները փոխել, ինչպես Թուրքիան օրինակի համար։ Բանաձևում կոչ է արվում վերադառնալ 94 թվականի հրադադարին ձևավորված սահմաններին։ Արդյոք դուք դա իրատեսական եք համարում։ Առայժմ ոչ մեկ իրադեսական բան գոյություն ունի պարոն Աբրահամյան, ոչ մեկ իրադեսական, բայց սա մաս կգազմի գործընթացի մը, որ կարելի է այսօր մեկնարկված տեսնել։ Մենք կրնանք նկատել, որ նոր բանը, նոր շրջանը պիտի սկսի, անշուշտ պատերազմի աղետը եւ պատերազմի հետևանքները թերագադարություն ունին, բայց այս ճանաչման գոչը մենք կսպասեինք անշուշտ այս շրջանին, բայց պատերազմի ընթացքին գագնգալ էինք։ Չեղավ, այդ մեկը չեղավ։ Մինչ այդ Ֆրանսան երկագի թիրքորոշում ընդունեց այս հագամարտության մեջ, մեկ կողմը պետք է ընդունել, որ նախագահ Մակրոն իսկապես փորձեց Եվրոպական միությունը իր թիրքորոշման մոտեցնել, Եվրոպական վերջին կառավարժողովին, նախավերջին ներողություն կառավարժողովին ինք շատ հստակ կերպով ձևակերպեց խնդիրը, դադարեցրեց Թուրքիո թերագադարությունը, մեծ թերագադարությունը, դադարեցրեց ջիհադականներու փոխադրումը այդտեղ եւ դադարեցրեց նաեւ նախահարձակ Ադրբեջանը։ Ուրեմն այսօր գողքին պետք է նկատել, որ չհաջողեցավ Մակրոն, թե ՆԱՏՕ-ի շրջանակի մեջ եւ թե Եվրոմիության շրջանակի մեջ չհաջողեցավ, գիտնալով նաեւ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց ներքաղաքական խնդիրներու մեջ ներքաշված էին եւ բոլորովին անկարող էին որևէ թիրքորոշում ունենալ թեր կամ թեմ։ Մակրոնի գողքին գա նաև արտաքին գործոս նախարարության թերագադարությունը եւ թիրքորոշումը։ Ուրեմն ամբողջ պատերազմի ընթացքին արտաքին գործոս նախարարը Le Drian բնթեց, որ Մինսկի խումբի նախագահության հանգամանքը թույլ չի տար Ֆրանսիայի Արցախի անկախությունը ճանչնալ։ Ուրեմն այս դարբերությունները կգարձեմ, որ թե իսկական դարբերություններ են, որովհետև արտգործնախարարությունը միշտ այս թիրքորոշումը ունեցած է, բայց այսօր ժամանակավրեպ է այդ խնդիրը, որովհետև պատերազմի շրջանին այսպես ոսկյա միջին մկոյություն ուներ, ոսկյա վարգյա մկոյություն ուներ, ու Ֆրանսա գրնար ճանչնալ Արցախը եւ նույնիսկ իմ անձնական կարծիքով Ֆրանսա կարող էր շատ ավելի մեծ ներդրում ունենալ պատերազմի մեջ Հայաստանի օգնության համար։ Այս մեկը չեղավ։ Ուրեմն Մակրոնի թիրքը այսպես սարած մնաց, սարեցված էր եւ արտգործնախարարության թիրքորոշումն էր, որ կերակայեց Ֆրանսիայի ընդհանուր կեցվածքի մեջ։ Մենք հիմա կանդրադառնանք արտգործնախարարության կեցվածքին, հա, մինչ այդ մի հարց Մինսկի խմբի վերաբերյալ ձեր տեսակետը։ Արցախում հիմա ռուս խաղապահներն են, ռուսական զինուժն է։ Միթե ակնհայտ չէ, որ խնդիրը զուտ ֆորմալ ձևով գտնվում է Մինսկի խմբի շրջանակներում, բայց իրականում այն ամբողջությամբ Ռուսաստանի իրավասության տակ է։ Շատ ճիշտ է, որ այսօր Ռուսաստանի իրավասության տակ է եւ Մինսկի խումբը այսօր գրնանք ասել, որ բայթած է, այսինքն Մինսկի խումբ գոյություն չունի, իրականում մեջ Մինսկի խումբը ցեվական մեկ այսպես մարմին է, որ գործե այսօր որոշ չափով ամերիկացիները դակավին ոչ, բայց Ֆրանսան առնվազն կփորձե խաղի մեջ մտնել այսօր եւ թերագադար դառնալ։ Ես կգարձեմ, որ Ռուսաստանի շահերեն ալ կմեկնի Մինսկի խումբի վերաիմաստավորումը։
գգարձեմ որ Ռուսաստան պիտի ճուզեր միայն ինք թեմ թիմաց գտնվել Թուրքիո հետ իմ անշուշտ հերվեն վերլուծում է սա հերվեն նկատողություն է բայց կգարձեմ որ Ռուսաստանի համար շատ ավելի թյուրին պիտի շատ ավելի հեշտ պիտի լա իր գողքին ունենալ ուրիշ ուժեր որոնք ոչ թե իր իրավասությունները պիտի խնդրարարգաթարցնեն, բայց որոնք պիտի ամրացնեն, ամրաբնթեն Թուրքիո թեմ իր այսպես հարաճ խաղացքը եւ իր բոլորին առանցին պիտի չմնա Թուրքիո թեմ եւ այս առումով իմ գարձիկով նաեւ Հայաստանի շահը կբահանջի նաեւ որ Միսկի խումբը վերադառնա սեղանի շուրջ եւ տեսնելով թե այդ Միսկի խումբի առայժմ արտահայտված պայմանները ինչ են Ֆրանսա երկու գեդի վրա գշեշտե մեկը այն է որ գուզե վերա դեսել այսպես վերադեսության ենթարկել Արցախի գաղթավիճակը որ այս համաձայնագրի մեջ չկա երկրորդ խնդիր Ֆրանսա գուզե միջազգային հանրության ներկայացնել մշակութային ժառանգության խնդիրները, որոնք այսօր խնդրարարական այս գացության մեջ Ադրբեջանի այսինքն թե Արցախի ներքին սահմաններեն ներս եւ Արցախի նախկին լրիմի սահմաններեն դուրս գտնվող հուշագոտորներու խնդիրը։ Արտաքին գործերի նախարարության, հա, եւ երևի կառավարության դիրքորոշման մասին Ժան Բատիստ Լմանը, արտաքին գործերի պետքարտուղարը այս սենատի քննարկման ժամանակ ասել է. Լեռնային Ղարաբաղի ճանաչման հարցը լուրջ խնդիր է։ Բոլոր հետևանքները պետք է հաշվի առնել որոշում կայացնելուց առաջ։ 1991 թվականին Լեռնային Ղարաբաղը հռչակվեց անկախ եւ ոչ մի պետություն դեռ չի ճանաչել այն, անգամ Հայաստանը։ Եվ հետո գործադիրը պարտավոր է ինքն իրեն հարց տալ. այս քայլը օգտակար կլինի Լեռնային Ղարաբաղին։ Ճանաչումը ոչ ոքի օգուտ չի բերելու ոչ Լեռնային Ղարաբաղին, ոչ Հայաստանին, ոչ Ֆրանսիային, ոչ էլ ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Սա որի անդամ է Ֆրանսիան։ Սա արդյոք նշանակում է, որ Ֆրանսիայի կառավարությունը հակված չէ ընդունել սենատի առաջարկը։ Կարելի այդպես ենթադրել, բայց քիչ ավելի հերու տեսնելով կգարձեմ, որ Ֆրանսա իրականության մեջ պետք ուներ այս բանացևին, որովհետեւ որպես այսպես սպառնալիք եւ կամ որպես միջոց սերանի շուրջ բանակցություններու սերանի վերադառնալու իր թերագադարությունը այսպես հզորացնելու համար ես վստահ եմ որ Ֆրանսան թույլ տվավ այսինքն կառավարությունը թույլ տվավ որ ուժերը բացի կառավարական կողմի ուժերը այսինքն les républicains marche գուսակցությունը որ Մակրոնի գուսակցությունն է թույլ տվավ որ այս բանացևը ընդունվի եւ մեծամասնությամբ ընդունվի ինչ որ բավական մեծ կարեւորություն կուտա գշիղ կուտա այս բանացևին բայց առայժմ Ֆրանսան պատրաստ չէ ընդունելու արդեն իսկ առանցին խոսակցություններու մեջ Մակրոն նախագահ Մակրոնը ասաց է որ եթե Մինսկի խումբի իրավասությունները չվերականգնին եւ եթե Ֆրանսան չվերադառնա Մինսկի խումբի սերանին, Ֆրանսան կճանչնա Արցախի անկախությունը։ Հիմա պետք է մենք գիտնանք, թե ինչն է ավելի կարևորը, որ Ֆրանսան առանց այսպես համախմբումի առանց դարբեր երկիրներու ճանաչման Ֆրանսան առանցին ճանչնա Արցախի անկախությունը, թե Ֆրանսա վերադառնա բանակցություններու սեղան ես կգարձեմ որ այս երկուության մեջ պետք է առայժմ dividing պետք է առայժմ սպասենք տեսնելու համար թե ինչ պիտի լա չեմ կարծեր որ Ֆրանսա մերժե եթե Ֆրանսան դուրս մնա բանակցություններեն չեմ կարծեր որ Ֆրանսա մերժե այս պայմաններու մեջ Հայաստանի գողքինը լալ եւ Արցախը ճանչնալ։ Ես ասեմ թե ինչու կարող է մերժել։ Ֆրանսիայի ժողովուրդը
համակրում է Հայաստանին եւ հայերին, դա ակնհայտ է։ Ֆրանսիայի պետությունը, Ֆրանսիայի խոշոր ընկերությունները լուրջ տնտեսական շահեր ունեն Թուրքիայում եւ Ադրբեջանում։ Որն է ավելի կարևոր քաղաքականության մեջ ձեր կարծիքով։ Գկարծեմ, որ շատ կարևոր է ձեր ասածը, բայց միակ աստագը չէ, այսօր իսկական հակադրություն գոյություն ունի Թուրքիո եւ Ֆրանսիայի միջեւ եւ զուտ Ֆրանսիայի միջեւ, ոչ միայն Եվրոմիջան, բայց Ֆրանսիայի միջեւ։ Եվ Մակրոնը միակ քաղաքական թեմքն էր, առաջին գարքի թեմքն էր, որ սաստեց Թուրքիան եւ այսօր հարաբերությունները շատ այսպես ցկտված են եւ Ֆրանսա այսօր գուզե անշուշտ որ տնտեսական շահերը խնդրարարգա են, բայց այսօր Ֆրանսան գուզե Թուրքիան գեցնել դերմը Թուրքիո այս հարաճ խաղացքը եւ այս հարցագողական քաղաքականությունը դեր մգեցնել։ Ուրեմն այս բոլորը նկատի առնելով ես կգարձեմ որ տնտեսական շահերը ոչ մեկտեղ չեն փոխվի, ոչ Ֆրանսիայի, ոչ Թուրքիո։ Վերջին տարին Թուրքիո Ադրբեջանի մեջ Ֆրանսան մոտավորապես 190 միլիոն եվրոյի կորզարույթ ըրաձեր եւ այդ 190 միլիոն այդքան հսկայական գումարը չէ Ֆրանսիայի համար, անշուշտ որ Ֆրանսան պիտի փորձե դարբեր ցեվերով ողոքել Ադրբեջանը, բայց այս երկու երկիրներու բարակային իմ կարծիքով Ադրբեջանի հետ կորզարույթները այդքան ալ կարևոր չեն, իսկ Թուրքիո հետ կորզարույթները չեն գնար աստվել քաղաքական դիրքորոշումները։ Գիտեք, մենք երկար տարիներ ի վեր գլսենք Թուրքիո սպառնալիքները, որ եթե Ֆրանսա այսինչն է անինչ բանը ունի ցեղասպանություն ճանչնա կամ բաճելիության օրենքը եւ այլն ընդունի, Թուրքիան իր հարաբերությունները պիտի թատրեցնի, իր տնտեսական գաբերը պիտի նվազեցնի եւ այլն, ոչ միայն ամեն ճանաչում է եւ ամեն ֆրանսական օրենքի յետք հայանպաստ օրենքի յետք այս գաբերը ավելի հզորացան եւ ավելի բարձրացան, այսինքն թվականակներով կարելի է ասել, որ Ֆրանսիայի ընդհանրապես Եվրոպայի եւ Թուրքիո միջև տնտեսական գաբերը այնքան լայն են, այնքան խոր են, որ անկարելի է այսօր երևակայել, որ նույնիսկ եթե եվրոպացիները գուզեն այսօր տնտեսական ճնշումներ բանեցնել Թուրքիո վրա, եվրոպացիները դակավին այդ գասության մեջ չեն գտնվի, որ կարողանան աստել տնտեսական գաբերու վրա։ Այնպես որ պետք է նկատի առնել բոլոր աստակները, ձեր ասածը շատ ճիշտ է, բայց այդքան այսպես միանշանակ աստակը չէ այս Վերջին հարցը Հիլդա, զուտ ֆորմալ առումով, Սենատը ինչ-որ որոշում ընդունեց, կառավարությունը պարտավոր է ինչ-որ ձևով ասել այո կամ ոչ, թե կարող է ընդհանրապես բանի տեղ չդնել։ Ընդհանրապես կարող է բանի տեղ չդնել, այս բարակային կգարձեմ, որ գրգին Սենատը գրնա գրգին թիմել եւ այլն, բայց գիտեք 2000-ական թվականներու սկիզբներուն երկու տարի դեվեց մոտավորապես, 3 տարի դեվեց մոտավորապես, որ ցեղասպանության ճանաչման փանացեվը ընդունվի նախագահի կողմէ, վավերացվի նախագահի կողմէ։ Այնպես որ գրնա շատ երկար դեվել այս խնդիրը եւ կգարձեմ, որ երկար պիտի դեվե, համենայն դեպս եթե Ֆրանսա վերադառնա, ես այդ մասին բավական վստահ եմ, որ եթե Ֆրանսա վերադառնա Մինսկի խումբի ցեվաչափին եւ Մինսկի խումբի վերանորոգման, ասենք, Ֆրանսա պիտի չճանչնա Արցախը, ես այդ մասին գրնամ վստահեցնել ցես։ Շնորհակալություն Հիլդա։ Խնդրեմ, հաջողություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք ֆրանսահայ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ, որը գտնվում է Լիոնում։